պարոն Մխիթարյան, շատ լավ է, որ նախկին նախագահների հանդեպ մեծ համակրանք ունեք, ասեմ, որ նախկին նախագահների ժամանակ այդ բնակարանները մեծամասամբ կառուցվել են բարեգործական հիմնադրամների կողմից։ Գյումրիում, այո, Սփյուռքից եկած, ես ես չընդհատեցի, ես ոչ մի կապ չեմ Ձեր իշխանությունը, դուք հիմա փորձում եք տարանջատվել այդ իշխանությունից։ Ուրեմն եղել է Լիսի հիմնադրամ, Լիսի հիմնադրամ, երբ որ այդ մարդիկ հասկացել են, որ շենքերի չորրորդ հարկերը անհետանում են Ռոբերտ Քոչարյանի օրոք, մարդիկ այդ հիմնադրամը փակեցին, 180 միլիոն դրամը ուղղեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Այո, շենքերի կեսը երեք հարկ է, մնացածը չորս հարկ։ Փաստը ուր է։ Բոլոր գյումրեցիները գիտեն փաստը, Երևանյան էջում, փաստը, որ չորս հարկանի են եղել, մի հարկ է կոռուպցիայի զոհ է դառել։ Արագ խոսելով չի։ Փաստը Երևանյան խճուղում կառուցված բնակարաններն են։ Բնակարաններն են։ Այո, ես համաձայն եմ, որ բոլորը իրենց Մեկ հարկը ուր է։ Այո, ես համաձայն եմ, որ 7 տարիների ընթացքում իրավապահ համակարգը խաղել է, հուսով եմ իրավապահ համակարգը այլևս ունի լավ լծակներ։ Սպասեք, ձեր իշխանության իրավապահ համակարգը դուք հենց հիմա ասում եք, որ կաղել է, ձեր բոլորը այստեղ հարգանք ցուցաբերում մեկը մյուսի նկատմամբ, բացի դրա համար 7 տարվա ընթացքում չեք կարողացել վերադարձնել, չեք կարողացել վերադարձնել ոչ ձեր իրավապահ համակարգը, ձեր նշանակած իրավապահ համակարգը։ Մի գոռացեք, կարող ասել։ Նորմալ չեք լսում, դրա համար գոռում եմ։ Մի գոռացեք։ Պարոն Մխիթարյան, ներողություն։ Խոսել եմ այնքան, ինչքան ճիշտ Ես վերջին անգամ եմ զգուշացնում։ Դուք ստորագրել եք Վերջին անգամ։